Ներկայացնում ենք 27 հոկտեմբերի 14-ի կարևոր նորությունների հնգյակը։ Booking.com-ը Երևանն ընդգրկել է 2020 թվականի աշխարհի ամենաակտիվ տուրիստական ուղությունների թոփ 10-ակում։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա նշանակում է, որ 2020-ին մեր զբոսաշրջության երկնիշ աճը շարունակվելու է, ինչը մեծ հնարավորություններ է բացում փոքր, միջին, նաև խոշոր բիզնեսի համար։ Եվ իմ խնդրանքն ուղղված տաքսու վարորդներից մինչև պատահական անցորդներին լավ վերաբերմունք ցուցաբերել զբոսաշրջիկներին շարունակում է մնալ ուժի մեջ, նշել է Հայաստանի վարչապետը, ավելացնելով, որ Երևան եկող զբոսաշրջիկներն իրենց այցելության ընթացքում պարտադիր այցելում են մարզեր։ Այնպես որ վերենշված հնարավորությունները վերաբերում են նաև մարզերին, գյուղերին։ Այսօր այնպիսի գյուղերից ենք զբոսաշրջիկների այցերի մասին տեղեկություններ ստանում, որոնք չունեն ոչ մի զբոսաշրջային ենթակառուցվածք։ Զբոսաշրջիկները հաճախ մեքենա են վարձում գյուղացիներից, սնունդ գնում ուղղակի անտառներում կամ դաշտերում զբոսնելու համար, հավելել է Փաշինյանը։ Հոկտեմբերի 12-ին ժամը 20:30-ին ոստիկանության Կումայրիի բաժնի ծառայողները տեղեկություն են ստացել, որ Մոսկվա Գյումրի չվերթի օդանավում իրավախախտ ուղևոր կա, հաղորդում է Հայաստանի ոստիկանության մամուլի ծառայությունը։ Տեղեկությունը ստուգելու ընթացքում պարզվել է, որ 41-ամյա ուղևորը խախտել է հասարակական կարգը, վիրավորել օդանավի անձնակազմին, չի ենթարկվել նրանց օրինական պահանջներին և խանգարել բնականոն աշխատանքը։ Ժամը 21:40-ին տղամարդը ներկայացվել է Շիրակ օդանավակայանի ոստիկանության գծային բաժանմունք, նախապատրաստվում են նյութեր։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում Օհանով 54 շենքի բակում այսօր երկու նոր աղբաման է այրվել, այս մասին նշվում է Երևանի քաղաքապետարանի Facebook-ի էջում։ Վարչական շրջանի աշխատակազմն արդեն իսկ դիմել է ոստիկանություն, հուսով ենք, որ մեղավորներն արագ կհայտնաբերվեն և կենթարկվեն պատասխանատվության։ Կոչ ենք անում քաղաքացիներին չվնասել և չոչնչացնել համայնքային գույքը, որը ծառայում է հարյուրավոր այլ քաղաքացիների, նշվում է գերատեսչության հաղորդագրության մեջ։ Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդատանը ծննդկան է մահացել։ Ինչպես նշվում է բժշկական կենտրոնի Facebook-ի էջում, դեպքը տեղի է ունեցել հոկտեմբերի 9-ին։ Գրառման մեջ նշվում է, որ արտամարմնային բեղմնավորմամբ զույգ պտղով հղիացած 47-ամյա կնոջ մոտ ախտորոշվել է թեթև աստիճանի պրեեկլամպսիա։ Հղիության 35 շաբաթականում կատարվել է կեսարյան հատում, որի ընթացքում երկրորդ պտղի դուրսբերման պահին հղի ինքնազգացողությունը կտրուկ վատացել է, գրանցվել է շնչառության կանգ ճնշման անկում։ Անմիջապես միացվել է արհեստական շնչառական սարքին, հրավիրվել են ռեանիմատոլոգներ և հարակից բոլոր նեղ մասնագետները, իրականացրել են սիրտ թոքային վերակենդանացման բոլոր միջոցառումները, ինչպես նաև անմիջապես կատարվել է հակամակարդիչների ներարկում։ 1.5 ժամ ցուցաբերված միջոցառումներից հետո գրանցվել է կնոջ կենսաբանական մահը։ Ախտորոշվել է թոքային զարկերակի թրոմբոեմբոլիա, սիրտ թոքային անբավարարություն և թոքսրտային անբավարարություն, օձիքի համախտանիշ, պարանոցի գլխի և վերին վերջույթների տոտալ ցիանոզով, նշվում է գրառման մեջ։ Կեսարյան հատման ընթացքում ծնվել է զույգ երեխա, տղա և աղջիկ, 41 սանտիմետր հասակով և համապատասխանաբար 1 կիլոգրամ 880 գրամ և 2 կիլոգրամ 40 գրամ քաշով։ Ծնվելու պահին երեխաներն ունեցել են շնչառական խնդիրներ, ստացել են համապատասխան բուժում։ Վիճակը գնահատվում է կայուն, նորացնային ինտենսիվ թերապիայի բաժանմունքում ստանում են նորացնային խնամք։ Ինչպես նշվում է գրառման մեջ, աշխարհում թոքային զարկերակների թրոմբոեմբոլիաները մայրական մահացության պատճառագիտության մեջ դիտարկվում են որպես ոչ կանխելի մահեր։ Հոկտեմբերի 10-13-ը Ուզբեկստանի մայրաքաղաք Տաշկենտում անցկացվեց սամբոյի պատանիների, աղջնակների, երիտասարդների և աղջիկների աշխարհի 2019 թվականի առաջնությունը, որին մասնակցեց 370 մարզիկ 28 պետությունից։ Այս մասին հայտնում են Հայաստանի սամբոյի ֆեդերացիայից։
Հայաստանի մարզիկները կարողացան նվաճել 3 մեդալ, 2 արծաթ, 1 բրոնզ։ Արծաթե մեդալի արժանացան աղջիկների մինչև 56 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Վարսիկ Գրիգորյանը և պատանիների 52 կիլոգրամ քաշային կարգում Դավիթ Հովսեփյանը, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Երիտասարդների առաջնության 62 կիլոգրամ քաշային կարգում բրոնզե մեդալով բավարարվեց Նարեկ Դալլաքյանը։